Ողջույն բոլորիդ։ Այսօր իմ YouTube-յան ալիքի առաջին վիդեոն է, որտեղ պետք է իմ ամուսինը, Սամոն, մեյքափ անի ինձ, ինքը միշտ տեսել է ես ոնց եմ մեյքափ անում։ Այո, ես մեյքափ արտիստ եմ։ Մեյքափ արտիստ Սամվել Ավետիսյան։ Դասերի համար խնդրում եմ գրանցվեք։ Այո։ Հիմա ես իրան պրոդուկտները կտամ ու կսկսենք։ Սա վերցեմ եմ, պուդրի, մուդրի, չապաստում եմ, всё։ Չեմ ասում, ինչ պիտի անես։ Ուղղակի քեզ տալիս եմ պրոդուկտները, դու նայելով դրանց հասկանում ես, որը պետք է լինի առաջին։ Լավ, լավ։ Մարտական է տրամադրված ամուսինս։ Սա եմ դնում։ Ես օգտվում եմ այս բրենդից, այս ոնց է Կորեական բրենդ է։ Կորեական բրենդ է, այսպես։ Իրականում ունեմ այստեղ շատ տարատեսակ տոնայիններ, բայց այսօր կընտրեմ, ինչպես և միշտ։ Բայց լավ, արի հանուն արդարության գոնե ասա հերթականությունը։ Չէ, դու ինքդ, ես ընթացքը թե սխալ անես, կասեմ, բայց հիմա սկզբից չեմ։ Էսի գիտեմ, որ վերջերում են անում։ Սա էլ եմ տալիս։ Այդի որ տաս աշկդ կհանեմ։ Էդի կօգնեմ քեզ։ Տալիս եմ սա, հուսամ ճիշտ գույնն է։ Նայ պամադը ոնց են սկսում են։ Սա կոնտուրինգ է։ Կոնտուրինգ են անում։ Տալիս եմ concealer։ Concealer-ն էլ ա, չէ՞։ Սենց բաներ Concealer-ս ես անում։ իրականում Catrice-ի concealer-ն ա, նոր եմ գնել, բայց դեռ գոհ եմ։ Հետո, դա-դա-դա-դամ, տալիս եմ իմ սիրած մշտական մատիտը։ Գույնը սիրում եմ, բայց Շուրթերի։ սրած չի։ Այո, շուրթերի։ Կվերցնենք այս վրձինը, որովհետև Գուբկես խնդրում եմ։ Ես գուբկայով չեմ աշխատում, դու էլ պետք է չաշխատես, մենք աշխատում ենք միմիայն վրձինով։ Հետո ընթացքում եթե ինձ կարիք ա լինում, գուբկայով նստացնում ենք։ Ամենակարևորներից մեկը։ Բլեսկ։ Սա բլեսկ չի, սա հենց նրա համար, որ դեմքը չփայլի։ Շիկ։ Շիկ։ Չգիտեմ ինչ շիկ, բայց շիկ։ Տուշը, որը ես չեմ վստահում իրեն, որ ինքը տուշ քսի, Ամենց քսենք։ որովհետև ամենավտանգավորը հենց տուշն է, ամբողջ մեյքափս կփչացնի։ Զո, գնացինք։ Հիմա մենք այստեղ ունենք ամեն պարագաները, ինքը պետք է ընտրի, որից է սկսում։ Okay, սկսում եմ այս սրանից, ճիշտ է։ Շատ ճիշտ ընտրություն, այո։ Սենց ասած, սա համ բազա է, համ դեմքի խոնավեցնող կրեմ։ Երկու պարագայում էլ Базовый աշխատում է։ минимум։ Да, это базовый минимум։ Հիմա դա անի, ես ինչ լեզու։ Ասեմ, ինքը չի սիրում ընդհանրապես այս ջրիկ տեքստուրան։ Վերցրու մեջից։ Է, ոնց եմ վերցնում, մատով։ Okay, բեր թուշիկը։ Օհա։ Մեր հարևանները ճիշտ պահ են ընտրել դռել միացնելու համար։ Հերիք է այդքան այս թշին։ Հաստա։ Ահա, վերջում են տարածում, քսի։ Տարբեր տեղ կետեր դիր ու քսի։ Այս պայմաններում չեմ կարող աշխատել, էս ինչ ձեն ա։ Ես եմ աշխատում, դու նստած ես, օ։ Ազիզ։ Պետք է նենց տարածես, ներծծվի մեջը սամ։ Okay։ Լողացնում ա երեխեք, մաչացնում։ Սեմ։ Լավ, Կորմրի դեմքը։ Հանգիստ, հանգիստ։ Հաջորդի վերցնում ենք սա։ Սա, ճիշտ է։ Դե կարեիր консилер նորեդ, բայց Консилер это, да? Вот этот консилер мы берём. Պետք չի այդքան սաղ։ Իրան պետք անես աչքերի տակ։ Սկսի աչքերի տակից։ Լավ է։ Ո։ Պետք է սենց լինի։ Էս կողմը, ու ընդամենը մի պուճուր ստես, ինչ ա։ Մի հատ ստեղ նայեք։ Լավ, հետո էստեղից սենց ոնց որ կտրված էֆեկտ է տալի։ Երկու հատ գիծ, մեկը ստեղից, մեկը ստեղից։ Հոպ։ Ինչ ա։ Սամու։ Կլոունի դեմքն են սարքում, ընդամենը պետք էր այ սենց գիծ։ Ու այս մեկն էլ մի քիչ երկար։ Արա, ոչ փող ես տալի, ոչ էլ սիրուն խելոք բերենք էլի։ Գրող ու սև ցավ հողերս գլխիդ։ Քեզի անհամեստ հարցեր։ Давай։ Դավաճան ես դու ինձ, թե ես քեզ։ Մի անգամ երկուսս էլ, թե խոսքի երեք անգամ ես, մի անգամ դու կամ մի անգամ։ Օй։ Չէ, դու դավաճանի, թող իմ սովեստը մաքուր լինի։ Ես կբաժանվեմ քեզնից, ես դավաճան ես։ Հաստատ։ Հա, ստեղ էլ։ Տենց չի, Թոմի հոտ։ Ա, տենց եմ անում, թող ասում Կներես, էլի շատ, որովհետև հիմա չպետք է դաժանեիր։ Բա։ Դա որը տոնայինը պիտի գցեիր նոր։ Տոնային։ Չէ, արդեն արել ես։ Լավ։ Դեպի ներքև ես տարածում։ Կուրանաս դու, թե ես քեզ դավաճանեմ։ Ցամաս դավաճան ես, դավաճանի աչքերիս ինչ ա եղել։ Ես ուզում կուրանամ։ Լավ, կուրանաս դու, թե մեռնեմ ես։ Կուրանամ ես, եթե կողս կլնես իմ մեռնելուց։ Եթե Մինչև մեռնելս, եթե կողս կլնես, կուրանամ ես, եթե կուրանամ ինձ թողես, գնամ մեռնեմ։ Կողը մաշ կտես այս։ Դու ինչ կընտրեիր։ Լավ։ Վերևնապես։ Եթե ես Գլուխս մի քաշի։ Բա մոտիկ այ որ տենամ ինչ եմ անում։ Եթե ես 5 տարով կոմայի մեջ ընկնեմ, քանի օր կգաս իմ մոտ 5 տարվա մեջ։ Ես թվում է ամեն օր կգամ, եթե գործը չարչա։ Բա, աշխատող մարդ ենք։ Եթե իրականում անկեղծ ասում, եթե ինչ որ կարևոր գործը չարչանա, ամեն օր կփորձեմ գամ։ Եթե Բայց աշխատում ես, մենակ շաբաթ կիրակի Պետք է գաս։ նաև դուրս տվածների վրա քսես։ Լավ։ Չէ, նկատի ունեմ, աշխատանքի վերջում կգամ, եթե աշխատանքից հետո ինչ որ գործը Այսինքն դուրս չարչանա, տվածների վրա պիտի քսես։ Կետեր ես դնում դուրս տվածների վրա։ Էս սրանով։ Հա, որ փակես։ Ու ես հաջորդի։ Սաղ կետեր եմ։ Չէ, մենակ երևացող դուրս տվածներ, կարմիր դուրս տվածներին։ Իսկ դու կգայիր, եթե ես կոմայի մեջ ընկնեի։ Ուր։ Դե, դու։ Այո, ես կգիշերեի քո մոտ։ Լավ, եթե քեզ առաջարկեն 100 միլիոն դոլար, բայց պետք է Սկային սպանեն քո աչքի առաջ։ Սկայ մեր Չէ, դե էդի կատունը։ խոսացել ենք Դե արդեն, էդի որ վիդեոյում չէ։ չենք խոսի, ստեղ էլ անի։ Էդի խոսացել ենք, ասել եմ, որ ուրա փողը։ Չէ, կատակ եմ անում, չեմ տա Սկային։ Սկզբից մտածում էր, բայց հետո դանակը դրեցի կոկորտին, ասեց։ Նայ, ես ասում եմ, ինչի եմ մտածում, որովհետև ես 100 միլիոնով կարամ մոտավորապես մի 1000 ընտանիքի ապահովեմ Հա, բայց տնով։ քո աչքի դեմը Սկային գլուխը կտրում են։ Սրանով, չէ, սիրելիս։ Դալշե։ Չէ, բուկուկայով։ Գլուխը։ Զուտ նույն տեղը տպտպացնում էր։ 100 միլիոն դոլար տալիս են քեզ, բայց դու առանց ինձ ասելու իմ ոտերը տանում ես կտրել տաս։ Ես կյանքում քո, ու դաժե քեզ տան այդ 100 միլիոնը ոտերդ չեմ կտրել։ Հո Կապ չունի, որ դու քո ոտքերը չես զգում։ Գիժ ես դու հենց Բա, մի ասենք, 1000 դոլար հիմա տվես նստած կտրեմ։ էլ ոտեր չնե կվախենամ քո։ Հենց Չէ, Սամս կյանքում էլի ա ինքը հարցրել իրականում, որ իրան տիպը թեթև ատե ինձ, որ ոտեր չլինի, թեթև կլինի։ Լավ, աղբեր ջան, ծանր ապրի, բայց Լավ։ մի կտրի։ Սաղ կյանքդ դու քշես ավտո, թե ես։ Ես։ Ստեղ արել։ Ստեղ գիծա տեսնում ես, պիտի այդ գիծը չլինի։ Սեմը, սեսա կյանք գիծը։ Մեռնես դու, թե ես։ Վայ, Սամս։ Դու չէ, ես ասել եմ, ես քեզնից շուտ մահանամ, որ ես չանեմ քո մահը։ Հարուստ սիրած ունենամ ես, թե դու։ Ես։ Ինչի դու։ Լավ։ Տանալին տվեք, սիլում եմ տանալին։ Էդ ի՞նչն ա։ Տանալին։ Հիմա ձեռքդ պահի։ Քա տանալին այսենց լցնել ստե, որովհետև ինքը սենց է իրա ձևը։ Ու տանալինից վերջանում ասամ։ Ֆիքսի։ Ի դեպ, մենք գիտենք ինչի համար ենք պատրաստվում, որպեսզի գնանք, առնենք պարագաներ, որ vision board սարքեմ իմ համար։ Որ տե տենում է սկսի։ Մեռնեն քո բարեկամները, թե իմ։ Ո, ինչ հարց ես տալի։ Ես բարեկամ չունեմ։ Ունես։ Բայց ես իմ բարեկամների հետ կապի մեջ չեմ, ոչ մեկի, բացի Ուրեմն թերևս տատից։ երկու կողմից է մեռնեն։ Սամ ջան, թող ոչ մեկ չմեռնի։ Խի, նա։ Տենց չի։ Բա, Թող մի հատ ցույց տամ, մնացածը դու անի։ Նայ։ Սենց որ ամբողջ դեմքը փակվի։ Մի խոսքով, Ովքեր չգիտեն, մենք ծանոթացել ենք իրար հետ TikTok-ով։ Մեռնի այդ օրը։ Ֆրայսկո։ Ուրեմն, երկուսս էլ լայվեր էինք անում այն ժամանակ, առանձին, առանձին։ Ու Սամի վերջ ոչ Մի րոպե։ Այս կոմա, ֆրա։ Ուրեմն երեխեք, Սամի դրուգներում այդ ժամանակ օնլայն մարդ չկար, որ կարողանար Սամը խաղար իրանց հետ։ Մի խոսքով ռեկում ինձ ա տեսնում ու կպնում ա։ Ես էլ ուզում սկզբից ասեմ, ոչ մի տղայի չէի ընդունում այդ ժամանակ, ես միշտ աղջիկների հետ էի խաղում։ Մեկ էլ մի երկու ընկեր ունեի, իրանց հետ էի խաղում։ Մի խոսքով, որոնց էլ չունեմ վաղուց։ Մի խոսքով, Սամոյին տենց պրոստը մտածում եմ ընդունեմ, ասեմ, չէ, չէ, իրական էդ էլ ասեմ, էդ էլ ասեմ, չէ, իրականում իր նկարը գլխավոր կայլասկով չէր, ես այնպես չի տեսել եմ, հա, այնպես չի տեսել եմ, խղճացել եմ։ Մուսկուլներս, մուսկուլներս, հոպ։ Big boy ես։ Այնպես չի տեսել։ Չէ։ Այնպես չի տեսել եմ, խղճացել եմ, էլի, չէ, չեմ խղճացել, հիմա էլ չեմ խղճում։ Մի խոսքով։ Որ խղճա մի քիչ լավ կլիներ, էլի այգին փող հետ կգցեի։ Ոչ, երբեք։ Տենց ա եղել, չէ՞, մեր դագավորը։ Չէ։ Ты зарабатываешь, я трачу։ Մի ասել էի, հա։ Ահա, բայց ասենք, որ դեռ լավ ա ընթանում։ Գալիս ա սա։ Հա, գալիս ա դա։ Խնդրում եմ, այդ ամենակարևոր մասն ա մեյքափի, որ պետքա սիրուն լինի։ Ստեղ գիծ ես քաշում, մենակ ստեղ, հետո ստեղ ու մի պուճուր աչքի մեջ։ Վերև այս։ Սատկապես։ Վերև, վերև։ Լավ ա, հետո ստեղից այս են։ Էրիկա։ Աչքի տակ, աչքի տակ։ Վերևը տակ չէ, վերևը։ Ստեղ։ Ստեղ, Սամ։ Ստեղ, ստեղ ես, ընդ զուտ կպցրու իրար։ Զուտ կպցրու, ներքևից վերև են կպցնում։ Բոժեչկի մայ, սենց։ Ու ստեղ էլ սենց։ Հիմա տարածում ես։ Ինչով։ Վրձինը վերցրու։ Որ մեկը։ Մեծը։ Ստեղից սենց դեպի վերև, Սամ, ընդհանրապես ներքև չէ։ Նայ, ուշադիր նայ։ Այսենց ընդամենը։ Ուժեղ։ Լավ։ Թող ես անեմ, խնդրում եմ։ Վիդեոն նրա մասն է, որ ես եմ անում։ Սամ, դե նորմալ արա, կյան։ Ոչ մի տեղ չեմ գնա։ Այ դրա համար։ Չէ, վերև պետք չի հանես։ Տուր։ Սենց, Սամ։ Հա։ Իսկ դու ստես սաղ կապտացիր։ Էսի կապուտ չի, կառշնվի է։ Չէ, դի ներքև են անում։ Ներքև դեպի էս կողմ։ Ընտիր ա։ Ընտիր չի։ Լավ, լսեք, ուրեմն մի հատ պատմություն եմ պատմում։ Ուրեմն մի օր այս Լիլիան քնից զարթնում ա, երազի մեջ տենում ա, որ 10,000 եվրո ա գտե, հետս կռիվ ա անում, բա ուր ա իմ 10,000 եվրոն, զուտ խաբում էի ժամանակից, սրում ցենց բան չի եղել։ Դեմքիցս երևի հասկացա, կեսի ես անեմ։ Արա։ Օրինակ ինչ պատմեմ, պատմեմ մեր առօրյայից, շատ թամբալ։ Սամ, լավ բան պատմի, իմ հետևորդներն են նայում, հորինի։ Լավ, շատ թամբալ։ Հորին, հա, հորինում ա։ Չէ, անկեղծ եմ ասում, շատ լավ ձեռ ունի։ Բայց չեմ Շատ համով բաներ ա սարքում, բայց հազարից մեկ ա սարքում։ Ոնց որ ուզող են ինձ եկել, դու էլ բան ես անում։ Էս երկու օր ա, նորմալ ուտում ենք, լավ ա, գոհ ենք, դրա համար նայեք մուսկուլնին ավելացել ա։ Ոնց որ իմ ուզողներն են եկել, Սամոն ասում ա, որ հետո Ջուր բերելուց չի կաղում։ Շատ լավ երեխա ա։ Հա? Ծախում ես ինձ։ Հա։ Գոնե քիչ շատ ասա։ Ինչի՞ մանց, այդքան երիքա։ Պետք է այստեղից սենց ներքև իջացնել, հա։ Ձեռը։ Մենակ գծից մի հանի վերև, աղաչում եմ կյանք, այստեղից մենակ ներքև, ստեղից ներքև։ Սա մեր առաջին և վերջին վիդեոն է այս։ Այո, սենց։ Մեր YouTube-յան առաջին և վերջին վիդեոն է Սամոյի հետ կապված։ Իրականում այդ vision board մտածում Մամա, դա շատ սիրում, թե իմ։ Մամա ես, մտածում Մամա, դա շատ սիրում, թե պապա այդ։ Երկուսին։ Սուտ ես ասում, մամայի։ Երկուսին էլ շատ եմ Չէ, սիրում։ Մամային ավելի շատ։ Ոչ, մամայի Ինձ է հետ շատ էլ եմ սիրում, շատ թե կապ։ պապայի հետ։ Պապայիս։ Ինձ է շատ սիրում, թե ռանդոմին։ Ռանդոմին, հա, իմ ընտանիքի անդամներին մի համը մոտի։ Դու ուրիշ տեղ ունես, իրանք ուրիշ տեղ ունեն։ Մի միլիոնը պետք չի, եկեք Սամո ջան։ Հիմա նույն հարցերը ես Դավայ, ես, հա։ դավայ։ Ինձ է շատ սիրում, թե քրոջդ։ Որ մեկին։ Երկուսին։ Քեզ։ Դե դի նորմալ։ Ես ծաղիկ եմ բացված քո սրտում, պաչեմ մի հատ։ Կա уже թառամել ես, չէ, դավայ։ Ինձ է շատ սիրում, թե աղբորդ։ Նատուրի Միանշանակ աղբորը։ աղբորս։ Միանշանակ աղբորդ։ Բա Մեկ քեզ ինձնից նեղանում։ Պապայիդ է շատ սիրում, թե ինձ։ Միանշանակ պապայից։ Հա տենց հարցեր մի տու էլի։ Բա էլ ինչ ես ուզում։ Դու ինձ խես տալիս այդ հարցերը։ Լավ։ Կռվում ենք արդեն, երեխեք։ Քեռուդ է շատ սիրում, թե ինձ։ Քեզ։ Կներես։ Տատիդ է շատ սիրում, թե ինձ։ Քեզ։ Էլ եմ շատ-շատ սիրում, բայց քեզ։ Ինչ անում, խափեմ։ Ասեմ, երեխեք, ես Գերմանիա։ Հայաստան։ Ես շատ-շատ կուզենայի, սխալ չմտածեք, իրականում ես շատ-շատ կուզենայի իմ տատիկի հետ շատ-շատ ժամանակ անցկացնել, բայց ես իմ տատիկին այդ մատերից վրա կարամ հաշվում, թե քանի անգամ եմ Հələ տեսել։ հաշվի։ Չեմ հիշում նույնիսկ։ Կոտրում ես թարթիչներս, բայց ես դա քեզ չեմ կարող վստահել, որտեղ կարող ես առանց թարթիչ մնամ։ Տեսեք, վերցնում ենք վերևի շերտը ու փակում ենք սա։ Նա, վերջը։ Հեսա կտեսնես։ Սամը որ մի Լավ, մի օրով տարի չլողանաս դու, Նայ։ թե ես։ Նայ, այս թարթիչս ու ես։ Հա, մի տարի դու չլողանաս, թե ես։ Դու։ Ասենք ես որ մի տարի չլողանամ, իմ վրից պասիվում ինչ հոտ Ես կգա։ քեզ մոտիկ չեմ գա։ Բայց որ իմ վրից գա, ես ուր դե էլ փախնեմ, ուր էլ փախնեմ, մեկը իմ վրից այդ հոտը գա։ Ես քեզ կամ փախնեմ, այդ հոտը չշնչեմ։ Օրա, դու ուզում ես ես Հա, ուզում եմ։ настал тот час։ Ընդամենը հա։ Հանում ենք սամուրայի։ Նայեք, ժողովուրդ ջան, իրականում քիչ տեղեր ա կպել, բայց կպել ա։ Հիմա այստեղ մի հատ մաքրեմ։ Ես շատ գնահատում եմ ձեր աշխատանքը, բայց Առաջինը ես մեռնեմ, թե դու։ ասել եմ արդեն։ Ինչ։ Ես, Խի։ որտեվ չեմ ուզենա քո մահը տեսնել։ Բա երբ կմեռնես։ Ես անմահ եմ։ Okay։ Ժողովուրդ, կստացի հարցեր գրեք մյուս հոլովակի ընթացքում, որ իմանանք ինչ խոսում։ Խորոված թե քյաբաբ։ Քյաբաբ, Քյաբաբ թե ժենգյալով հաց։ քյաբաբ։ Քյաբաբ թե շաուրմա, արաբականը։ Ներկապային, քանի որ շատ-շատ եմ ուզում արաբական ուտեմ ու շատ վաղուց չեմ կերել, կընտրեմ արաբական։ Արաբական թե քո երազած պիցցան։ Ես երազած պիցցա չունեմ։ Խոսքի։ Արաբական, որտեվ երազած պիցցա չունեմ, ոսմ խոսքի։ Արաբական թե հոտ-դոգ։ Արաբական, ես հոտ-դոգ չեմ սիրում։ Արաբական թե մամայի սարքած ամենահամով ուտելիքը։ Մամայի սարքած ամենահամով ուտելիքը։ Մամայի սարքած համով ուտելիքը թե պապայի։ Օ, շատ բարդ բան ասում ես, պապայի, որտեվ պապան խոհարար է ու ինքն էլ լիքը լիքը Բայց մամային ուրիշ ջերմություն ա, Մամային չէ՞։ ուրիշ ջերմություն ա, բայց քանի որ մամային արդեն ընտրել եմ, մի հատ էլ պապային ա ընտրեմ։ Պապայիդ սարքած ամենահամովը թե ամուսնուդ սարքած ամենահամովը։ Ամուսնուս սարքած ամենահամովը։ Ասում է հիմա վերցնում ենք մատիտը, տալիս ենք ամուսնուն, որպեսզի պրոշները սկսի։ Դե բանա։ Հիմա գիտես ինչ պիտի անես, զուտ կոնտուրը պիտի գծես պրոշներիս։ Ավել չհելնես, Գծեմ ատում եմ։ քեզ, արի։ Մի մոռացի, որ ես նկարիչ եմ եղել։ Գիտես ոնց որ ինչ անես, որ սենց անես։ Հիմա հարց եմ տալի։ Ոչինչ, ես կուղ եմ, դու մինչև վերջ արա։ Մի ամիս շոփինգ անես, թե մի ամիս Իբիցայում հանգստանաս։ Օ, Իբիցայում հանգստանամ, միանշանակ։ Խելառ էլի։ Իմ պրոշ այդքան բարակ չի, մի քիչ վեր է։ Իբիցա թե Նյու Յորք։ Իբիցա։ Իբիցա։ Սա խես պրոշ մեջից գծում Լավ։ պրոշը մի քիչ վեր։ Չեմ Եվ ինձ տենում։ կոմպլեքսավորվում է պրոշներից։ Լավ, անցի։ Երեխեք, դե մի հատ ծափար եք ամուսնուս։ Իբիցա թե Փարիզ։ Օй, Փարիզ, հիմա ներկապայում, որտեղ Փարիզում շատ շատ Փարիզ թե Մալդիվներ։ Շատ բարդ հարց ես տալիս։ Փարիզ։ Թե Մալդիվներ։ Դե ներկայիս դրությամբ իմ առաջին քաղաք Ցուրտ ա մի Փարիզում։ Մալդիվներ։ Մալդիվներ, թե Բալի։ Մալդիվներ։ Թե Բալի։ Բալի։ Բալի թե Դուբայ։ Բուրջ Խալիֆայում ամենավերևի հարկը։ Դուբայ, Դուբայ։ Թե Մադագասկար։ Չեմ տեսել Մադագասկար։ Թե աֆրիկացիների մոտ։ Ինչ է, աֆրիկացիների մոտ ատամ գլուխս ուտել։ Թե։ Պատկերացրեք այն հետևի երաժշտությունն ա։ Հետևի։ Տեղով գծով պետք է իջնի։ Օ, իդեալական։ Շատ լավ է, շատ լավ է, շատ լավ է։ Հիմա ստեղ ես անում ու ճակատի։ Ինքը մնում է, որպեսզի ֆիքսվի։ Սամվել ջան, հիմա ասա քո տպավորությունները։ Գոհ ես դու այսօրվա մեր մեյքափի դասից։ Շատ։ Սաղ դիմափոշին թափվեց։ Մի խոսքով, կիսվի քո տպավորություններով, Սամ։ Ընտիր, մե հոյակապություն։ Նորից կանես դու ինձ մեյքափ, թե ոչ։ Ոչ, այսքանն էր։ Ինչի՞։ Գոհ եմ, շնորհակալ եմ, զգացված եմ։ Դուրդ չեկավ, կուզենայիր աղջիկ լինեիր, թե չէ։ Ոչ։ Հիմա։ Չէ՞։ Դեք իմ մեյքափը, մեկից 10 բալային համակարգով, որը արել է իմ ամուսինը։ Ե! Գրեք մեկնաբանություններում, կցանկանաք արդյոք տեսնել նորից իմ ամուսնուն իմ YouTube-յան ալիքում։ Իսկ այսօրվա համար այսքանն էր, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Լավ մնացեք։